Հայաստանի բռնցքամարտի հավաքականի անդամ Նարեկ Մանասյանը դարձավ Եվրոպայի գավաթի Անդրանիկ խաղարկության ոսկե մեդալակի։ Արմենպրեսի հաղորդմամբ Չեռնոգորիայի Բուդվա քաղաքում ընթացող գավաթի խաղարկության 92 կիլոգրամ քաշային կարգի եզրափակչում Մանասյանի մրցակիցը իտալացի Ազիզ Աբես Մուհիդինն էր։ Իտալացի բռնցքամարտիկը վնասվածքի պատճառով չներկայացավ մենամարտի և հաղթանակը շնորհվեց հայ մարզիկին։ Ավելի վաղ Հայաստանի հավաքականից Ռուդոլֆ Կապրոյանը դարձել է Եվրոպայի գավաթի արծաթե մեդալակիր, իսկ Ռաֆայել Հովանիսյանը, Ռուսլան Ասլիկյանը և Բարեղամ Հարությունյանը բրոնզե մեդալակիրներ։